Վանեցյան, դուք դիմել եք ոստիկանապետին եւ ազգային անվտանգության ծառայության տնօրենին, դες այդ կապ հաստատեցին, ինչ տեղեկություններ ունեն եւ արդյոք այդ տեղեկությունները իրական են, թե պարզապես փորձում են այսպիսով ճնշում գործադրել հասարակության վրա։ Որևէ կապ ինձ հետ որևէ մեկը չի հաստատել ուժային կառույցներից, ես ասել եմ այն ինչ որ ասել եմ, ես ասել եմ որ ստեղ բացառապես խաղաղ բնույթ կրող բողոքի ակցիաներ են իրականացվելու։ Մենք արդեն ես կոնկրետ արդեն ամսի 17-ից 13-14 օրը փողոցում եմ, որևէ ապօրինություն մենք չենք արել, որևէ ագրեսիա չենք ցուցաբերել, ընդհակառակը մենք խաղաղ անհնազանդության ակցիաներ ենք արել եւ շարունակելու ենք անել ավելի ճնշումը ուժեղացնելով։ Ես նաև դիմեցի ոստիկանության, ԱԱՑ եւ այլ իրավապահ համակարգի աշխատողներին, հոգերորելով նրանց գործել բացառապես իրենց լիազորությունների շրջանակներում։ Ես համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգում այնուամենայնիվ մեծամասնությունը 95%-ից ավելին իրապես պետական մտածելակերպ ունեցող մարդիկ են, իրապես հայրենասեր մարդիկ են եւ իրենք գիտակցում են, որ չպետք է ոչ իրավաչափ ուժ գործադրեն ցուցարարների վրա, պետք է իրենք պարտավոր են ապահովեն խաղաղ ցույցերի մասնակիցների անվտանգությունը, դա պետության ուղիղ պարտականությունները, մասնավորապես իրավապահ համակարգի, եւ ես նաեւ ասել եմ, եթե ազգային անվտանգությունը, ոստիկանությունը, դատախազությունը ունեն տվյալներ, որ այստեղ լինելու են ինչ որ սադրանքներ, ես պատրաստ եմ իրենց այդ հարցի շուրջ խոսել, օգնել, բացահայտելու։ Եթե այստեղ լինեն սադրիչներ, դա միայն կարող են լինել իշխանությունների համար, որովհետև ժողովուրդը արդեն փողոցում է, ժողովուրդը արդեն իր խոսքը ասել է, մեծամասնությունը արդեն այս օրակարգի շուրջ համախմբվել է եւ որևէ միտք չկա որևէ սադրանք իրականացնելու, հանգիստ, խաղաղ, ոնց սկսել ենք, այդպես էլ հասնելու ենք ավարտին։ Տեղեկություններ կան, որ սադրիչներ կարող են ներգրավել նաեւ ոստիկանական շարքերում, կարող են ոստիկաններից էլ լինել, օրինակ քաղաքացիական հագուստով։ Դրա համար ոստիկանությունը եւ առհասարակ իրավապահ համակարգը պետք է կատարի իր ուղիղ պարտականությունը, ապահովի խաղաղ ցուցարարների անվտանգությունը։ Դա է ամենակարևոր խնդիրը։ Պարոն Վանեցյան, ընդդիմադիրների քաղաքականության վերաբերյալ այս իրավիճակում, գործելակերպի վերաբերյալ, դուք ասում եք, որ ինչ-որ ֆորմատով լինելու է միավորում, կոնկրետ որ ֆորմատով է լինելու միավորում եւ ճանապարհային քարտեզը որն է լինելու, այսինքն այս անգամ բացառելու եք Նիկոլ Փաշինյանի վարչապետության պայմաններում արտահերթ խորհրդարանական ընտրությունների գնալը։ Միանշանակ դա բացառում ենք, Նիկոլ Փաշինյանի կազմակերպած ընտրություններին միանգամ մասնակցել ենք եւ տեսել ենք ինչ արդյունք է լինելու, բացառում ենք նման զարգացում։ Ինչ վերաբերում է միավորմանը, միավորումը արդեն տեղի է ունեցած մարդկանց սրտերում, ոգներում, գիտակցության մեջ, մնում է այսօր մայիսի 1-ին Ֆրանսիայի հրապարակում։ Իսկ քաղաքական գործիչների գիտակցության մեջ։ Քաղաքական գործիչներ այս պարագայում մենք թե ես, թե Իշխանը Սաղաթելյան, թե մեր մնացած գործընկերը բազմիցս նշել ենք, որ այս պայքարում չկան ուսակցական դրոշներ, այս պայքարում չկան նախկիններ, ներկաներ, կա համահայկական, համաժողովրդական պայքար եւ մենք այդ պայքարի մի անդամ ենք, ինչպես դուք, մյուսը եւ մենք բոլորս միասին գնալու ենք վճռական մինչեւ մեր պահանջներ կատարումը։ Ճանապարհային քարտեզը ճանապարհային քարտեզը հստակ կա, մենք գիտենք մեր փայլերի հերթականությունը ծայրից ծայր, ուղղակի ստեղ կախված է ամեն ինչ մի բանից։ Քաղաքացին ինչքան ականջալուր կլինի մեզ եւ դուրս գա փողոց, քաղաքացուց հասնում է միայն դուրս գալ փողոց եւ կանգնել փողոցում, ուրիշ ոչ մի բան պետք չէ։ Իսկ այն քաղաքացիները, որ դուրս են գալիս փողոց, բայց որևէ բան չի փոխվում, նրանց հետ կապված ինչ է լինելու, նրանց նաեւ հույսերի հետ կապված ինչ է լինելու, որովհետեւ էլի դուրս են եկել փողոց, բայց ոչինչ չէր փոխվում։ Մենք անելու ենք ամեն ինչ, որպեսզի ցու հույսեր չկոտրվի։ Ես հասկանում եմ դուք հարցը ինչ ուղղվածությամբ եք տանում, պայքարը բարդ է, մենք հասկանում ենք, որ այս ռեժիմը ամեն ինչ անում է, որպեսզի մնա իշխանության, իրենք կարճած են իշխանությունից եւ փորձում են պահել, բայց այլևս չեն կարող, որովհետեւ ստեղ արդեն զուտ քաղաքական պահանջ չէ, զուտ քաղաքական ուժերի միավորման պայքար չէ, սա հայ ժողովրդի մեծամասնության ցանկությունն է, միավորումն է եւ հայ ժողովրդի
միավորման դեմ որևէ ուժ չի կարող դիմակայել։